Пожалуйста, Дмитрий Алексеевич, удастся ли Армении в двух союзах состоять одновременно, как вы думаете? Я на этот вопрос отвечу, наверное, уже завтра. Сегодня я не думаю, что надо отвечать на такие. Какой союз ближе, как вы думаете? Առաջ ընտրությունից հայտ ներկայացին, դիմում ներկայացին Կենտրոնական ընտրական հանձնաժողով ուժեղ Հայաստանի գրանցումը չեղյալ հայտարարելու համար։ Ինչպես կմեկնաբանեք այդ գործողությունը եւ արդյոք դա կազդի ընտրության արդյունքի վրա։ Դա հերթական անշնորհքությունն էր, որ արեցին մեր դաշինքի նկատմամբ, բայց ես ուրախ եմ, որ նույնիսկ իրենց այդ փոքրիկ ուղեղով կարողացան ճիշտ գնահատել սիտուացիան եւ արեցին ճիշտ ընտրություն։ Իսկ պարոն Ղազինյանի հետ կապված, որ դիմել են դատախազություն, խնդրում եմ պատասխանեք։ Ну вот, прямо сейчас тоже идут аресты по нашим всем сторонникам. Очень многих ребят и сегодня арестовали, вчера больше 100 человек арестовали. Ну, ничего страшного. Ամեն դեպքում ասում է, որ այդ ամենը ընտրական օրենսդրության սահմաններում է, պարոն Կարապետյան։ Что? Евросоюзу, что вы бы хотели сказать Европе, Евросоюзу? Евросоюзу хотел бы сказать, чтобы они были богатыми. Богатыми в каком смысле? Во всех смыслах. Պարոն Կարապետյան, Ղազինյանի հետ կապված խնդրում եմ մեկնաբանեք։ Ձեզ ինչ է հայտնի, դիմել են դատախազությունից, որպեսզի անձեռնմխելիությունից զրկեն գործ Դե իրենք, չգիտեմ, ինչ որ բանի նորից պատրաստվում են, կտեսնենք։ Անհավասար պայմաններում, պարոն Կարապետյան, այս անհավասար պայմաններում լեգիտիմ ընտրություն հնարավոր է։ Դուք տնային կալանքի ռեժիմում եք, ձեր Ինձ թվում է, աջակիցները դուք վերջում դա կգնահատեք։